Կարմիր խաչը տեղեկացել է լրատվամիջոցից այդ իրավիճակի հետ կապված եւ ինչքան գիտեք, մեր ծառայությունները որպես չեզոք միջնորդ հասանելի են, սակայն այս պահի դրությամբ այսքանը կարող եմ ասել թեմայի շուրջ։ Մենք սովորաբար մեր ծառայությունները ակտիվացնում ենք առաջարկելով դրանց, բայց ստանալով նաև համապատասխան պաշտոնական հաստատում որևէ կողմից դեպքի հետ կապված։ Այս պահին կարող եմ ասել, որ դեռ հետևում ենք համապատասխան հրապարակումներին, բայց հաջորդ քայլը բնականաբար մեր կողմից կարող է լինել այն դեպքում, երբ որ հաստատված լինեն այս կամ մյուս կողմից այս դեպքի հետ կապված հարցերը։ Այսինքն Կարմիր խաչի միջազգային կոմիտեն Երևանյան գրասենյակը մասնավորապես առաջարկել է միջամտել։ Ես չեմ կարող, չէ, այսպիսի բան ես չասացի, ասացի, որ մեր ծառայությունները որպես չեզոք միջնորդ հասանելի են, բայց մենք առաջարկում ենք դրանք ակտիվորեն, երբ որ ստանում ենք պաշտոնական հաստատում որևէ կողմից կամ ընտանիքի անդամների կողմից նման հարցում հստակ տեղեկություն փնտրվելու հետ կապված կամ այսինքն դեռ չի եղել հետ կապված։ Ну, կարող ենք ենթադրել այդպես, ես այսինքն կարող եմ ասել ձևաչափ, որ այդպես է մեր աշխատանքը ձևավորվում եւ այդ քայլերը պետք է լինեն։ Շատ լավ։ Եվ վերջին ուղղակի հստակեցում կանոնադրության մասով։ Հաստատումը պիտի ծնողների կողմից լինի, պարտադիր է ծնողների կողմից։ Որևէ, այսինքն ծնողները, ծնողները եւ իշխանությունները, որտեղ ծնողների կողմից փաստը որ չկան իրենց, հա, ծնողը ասելով, այստեղ քաղաքացիական ցանկացած անձ, կարող է երեխա լինել, կարող է մեծ լինել, ահա, կորել է, չկա։ Եվ բնականաբար դրա հետ կապված հանգամանքը հաստատվի, որ մյուս կողմում է, կողմը հաստատվի դա, կամ ասենք մյուս կողմը ասի, այո, մյուս կողմ անցել է հակառակ կողմ, որովհետև սա պետք է հաստատվի պաշտոնապես։